Ուրեմն Դավիթ Համբարձումյանը Հայաստանի Հանրապետության նախկին ոստիկանապետ Վովա Գասպարյանի թիկնազորի պետ Արշակ Հակոբյանի փեսան է, աղջկա ամուսինը։ Եվ Արշակը այսօր վայելում է ազգային անվտանգության նկուղը, պատվալը։ Շուտ պիտի լիներ այս ամենը Աղվան Հովսեփյանի, թեկուզ քրեական գործ է հարուցված, ընթացքի մեջ է դեռ վերջնական դատական ակտ չկա, այնուամենայնիվ Քոչարյան Ռոբերտը, Սերժ Սարգսյանը և մյուսները։ Ուրեմն Արշակ Հակոբյանը ինքը 8-րդ դասարանի կրթություն ունի։ Ես չգիտեմ, թե այդ գեներալի կոչումը ոնց ստացավ, որ առաքելության համար ինչ արեց, քանի տուն քանդեց, քանի օջախ ավիրեց։ Այնուամենայնիվ ստացավ գեներալիկի կոչումը, կամ էլ ինքն էր ներկայանում, չգիտեմ, ես չեմ դեգեներատների ժամանակը չունեմ, այլևս որպեսզի ճշտեմ, իրականում գեներալա, թե իրան գեներալ են ասում։ Արշակ Հակոբյանը 45 դպրոցն է սովորել և Վանո Սիրադեղյանի թիկնազորի պետ Սուրեն Սիրունյանի մանկության ընկերներ։ Եվ քանի որ Սուրոն Վանոյի հետ, Վանո Սիրադեղյանի հետ բավականին մտերիմ քավոր սանիկություն կար նրանց մեջ, իդեպ մինչև նախարար լինելն էր այդ քավոր սանիկությունը, և մտերմական և քավոր սանիկական կապեր կար, հետևաբար Արշակը շատ էր խնդրում, որպեսզի Սուրոն միջնորդի, միջամտի, Վանոն իրան աշխատանք տա։ Սակայն Վանոն մի հայացքով, երբ որ նայել է Արշակին, ասել է, որ ես իրան չեմ վստահում, ես չեմ կարող նրան որևէ աշխատանքի նշանակել, որևէ գործ, որևէ բան վստահել։ Այնուամենայնիվ Սուրոյի բավական չափ բազմաթիվ հորդորներին տեղի տալով, խաթրից դուրս չգալով, Արշակին թերևս չի կարելի ասել, որ ինքն է վստահել, պարզապես Սուրոն Արշակին թույլտվությամբ Վանո Սիրադեղյանի ուղարկում է Հրազդանի կիրճ Նաբերեժնի, ուղղակի հսկելու Նաբերեժնու տարածքը։ Սա էր Արշակը Վանո Սիրադեղյանի ժամանակ։ Եվ երբ որ արդեն յուրայինները դավեր նյութեցին Վանո Սիրադեղյանի նկատմամբ և հետախուզում նշանակվեց, Սուրոն այլ պաշտոնյայի մոտ աշխատանքի չանցավ, սակայն նորից Արշակ Հակոբյանի բազմաթիվ խնդրանքներին տեղի տալով միջնորդեց, որպեսզի Արշակը աշխատի Վովա Գասպարյանի մոտ։ Դե միայն Վովա Գասպարյանի այդ որակը թույլ կտար Վանոյի նիշտատնի աշխատողին դարձնել իր թիկնազորի պետ և ի տարբերություն Վանո Սիրադեղյանի Վովա Գասպարյանը շատ վստահեց։ Ես չգիտեմ, արդեն պարզ է, թե ինչ ընդհանուր բան ունեին իրար հետ, ինչ ոճիրներ գործեցին։ Ուրեմն
մի փոքր այդպես ասեմ, որ սովորաբար այդ կարգի մարդիկ, արշակի որակի մարդիկ, դե մինչև վերջ հիմա չկա Վանո Սիրադեղյանը այլևս և չկա Սուրեն Սիրունյանը, Թիկնազորի պետ, այնուամենայնիվ նրանց դավաճանողները և ընդհանրապես ինչին նրանց, ընդհանրապես դավաճան հոգին, դավաճան մարդը իր արժանի պատիժն է ստանում և ես վստահ եմ, որ դա սերունդներով են ստանում, այդպես չի։ Բազմաթիվ, ես այդպես մեկը չգիտեմ և չեմ հիշում, միգուցե մի քիչ մեզ թվում է երկարեց այդ բումերանգի ճանապարհը, բայց այնուամենայնիվ այդ մեզ է թվում։ Պատիժը կրում են և ժառանգներով են կրում պատիժը։ Ուրեմն Սուրոն այլ աշխատանքի չանցավ, սակայն միջնորդեց, որպեսզի Արշակը աշխատանք ունենա։ Եվ ոչ միայն աշխատանք, այլ նաև բարձրագույն, ես վերջերս իմացա, որ նա բարձրագույն կրթության փաստաթուղթ ունի։ Այդ աբիժնիկը, որ ատում էր մարդկությանը, մարդուն ընդհանրապես ատում էր, իրենց տան մեջ իր հայրը 2 կին էր պահում, սա է Արշակի կերպարը, սա է իր ընտանեկան, ինչ որ տեսել է, ես որ միշտ ասում եմ, որ հրեշավոր արարք գործողները մանկուց կարոտ են լինում գեղեցիկի, այս սա է, որ մանկուց իրանք սեր, ուշադրություն չեն վայելել ընտանիքում ծնողների կողմից և ծնողների սերը չեն տեսել, հետևաբար իրանք մարդկանց նկատմամբ ոչ դիտավորյալ միգուցե ունեն չարություն, նրանք չեն հագենում վատություն անելուց, չարախնդալուց, նսեմացնելուց մարդուն, ինչպես նաև Քոչարյանը, ես մի օր կանդրադառնամ Քոչարյանի ընտանիքին, ինչ որ դու գրում եք համացանցում, սոցցանցերում, որ կարդում եմ սենցին, դա այնքան քիչ է իր կենսագրությանը նման, ես եղել եմ իր իրական հայրական տանը, զրուցել եմ իր իրական եղբոր հետ, Ռոբերտ Քոչարյանի, եղբոր տղայի հետ, ունեի նրանց հետ նկարներ և չեմ ուզում շատ ծավալվեմ այդ թեմայով, հարցակում գործեցին ինձ վրա և այդ հեռախոս, այդ ինֆորմացիա, չնայած գրավոր ինֆորմացիան պահպանում եմ և հասցեով տանտեղով կասեմ, ուր եմ գնացել, որտեղ եմ գնացել, ով էր ապրում այդտեղ և բոլորը գիտեն, որ դա Քոչարյանի եղբոր տունն է, այո, և ոնց որ ջրի 2 կաթիլ։ Ես ինչի անդրադարձա դրանց, որովհետև աբիժնիկի, են որ սեր չի տեսել, հա, նու տեսչի, որ միտումնավոր էր դա, հա, սեր չի տեսել, գուրգուրանք չի տեսել, ուշադրություն չի տեսել իրանց ընտանիքում, իրա նկատմամբ, հետևաբար նա այդ չարությունը ոնց որ վրեժխնդիր լինի, մարդկանցից է հանում, նրանցից, ովքեր տեսել են, վայելել են, արժանավոր են ավելի քան իրենք, դե հա սովորած դիպլոմ ստացողը, այլ մակարդակ է և նա, որ 8-րդ դասարանը ավարտել ու հանկարծ գեներալի կոչում է ստանում, դեռ մի բան էլ այդպես մի խոսքով։ Ես համեմատությունը տարա, որ աբիժնիկները այդպես են լինում, նրանք բավականին չար են լինում։ Եվ այսպես Արշակի փեսան, աղջկա ամուսինը, մեր շատ հայտնի Դավիթ Համբարձումյանը, որ Մասիս խոշորացված համայնքում իր թեկնածություններ առաջադրել և փաստորեն որ ասում են փողը մութը տեղը լույս տվեց,
փաստորեն փողը մութը տեղը լույս տվեց։ Ժողովուրդ ջան, դուք արժանի եք ձեր ընտրությանը։ Այդ փողը հիմա կերա 40,000, 30,000, 5,000, դե մեկի ոտն են պաչել, չգիտեմ ինչ են արել, այն մեկ ինչ որ այա։ Ձեր քթից ա գալու։ Մեր երկիրը, որ էս վիճակում ա, դուք եք մեղավոր։ Դուք ապրանքի տեղ դրեցիք ձեզ, այսինքն դուք ապրանք եք։ Դուք վաճառեցիք ձեր ձայնը, ձեր քվեն, ձեզ։ Հիմա ընտրվել ա, վաղը գնացեք, մի շաբաթ հետո գնացեք։ Եթե ձեզ լսեն, եթե ձեզ մոտ թողեն, դուք ապրանք եք, ապրանքին ինչի պիտի լսեն։ Քեզ փող էր պետք, փողը տվել են։ Իրան էլ քվեն էր, ձայնն էր պետք, այդ վերցրել ա։ Հիմա ինքը քվիդ, էլ ձեր հետ գործ չունի։ Ապրանքի հետ ով գործ կունենա։ Ով ապրանքի հետ հաշվի կնստի։ Դավիթ Համբարձումյանը մի պախարակված ընտանիք։ Մասիստիներ դուք ընտրեցիք պախարակված ընտանիքի անդամին, ում դեմ բազմաթիվ քրեական գործեր կան։ Հիմա խափանման միջոցն ա փոխվել, այսինքն եթե ինքը վաղը դատապարտվի, որտեղից ա մասիստիներին ոնց եք նայելու մյուսներին, այսինքն մյուս թեկնածուին կամ իրար ոնց եք նայելու։ Դիակի եք ընտրել, հանցագործի եք, մի եղբայրն եք, արդեն մի շաբաթ է, ինքը կալանավորված է, արեստավորի ընտանիք են, արեստավորը, գիտեք ում են ասում, արեստ ունեն, որ մի հատ փողոցային աղջիկ են կին են տեսնում, ասում են արեստավոր է, հիմա սրանց տանը երկու տղեն են արեստավոր, զբաղվում են թրաֆիկինգով, մարմնավաճառությամբ, հա, և ես կարգի բաներով։ Ախր դուք ենքան ձեր տանը պրոբլեմ ունեք, ենքան խնդիրներ ունեք, ենքան հիվանդներ ունեք ձեր տանը, ես չեմ ուզում անդրադառնալ ձեր ընտանեկան վիճակին, ես չեմ ուզում անդրադառնալ ձեր խոր անլուծելի պրոբլեմին, ասում եմ անլուծելի պրոբլեմին, որովհետև նորից եմ ասում, ես չեմ ուզում մտնել այդ խիստ ընտանեկան բաները։ Պատահական բառ չի, որ ասում եմ ընտանեկան, չլուծվող։ Այդ դուք փոխանակ այդ պրոբլեմը ինչ որ ձևով, ձեր պրոբլեմը եւ անեցքը, դուք այդ պրոբլեմը վաստակել եք, այդ պրոբլեմը վաստակել եք ձեր այլանդակությունների շնորհիվ։ Անեցկա, դա անեցկա, այն ինչ որ դուք ունեք անեցկա։ Չէ որ Աստված ինքն է ասել, որ օրհնելով պիտի օրհնեմ սերունդներին։ Եվ դրա հակառակը պատիժ պիտի կրեն սերունդներով։ Օրհնությունն էլ, պատիժն էլ սերունդներով է։ Ահր մի քիչ հեռատես եղեք։ Իսկ ինչ էր անում Արշակը, այսինքն ես ինչ մի գնացել ձնագնդիկը գնացել, ախր նայում ես Արշակի այդ փեսային, անդուր մի կերպար, հայացքը պղտոր, որ նայում ես ու հասկանում ես, որ ինքը դեբիլ է, նայում ես ու հասկանում ես, որ հայացքը դեբիլ է, ես չեմ փնովում, ես հայդեպ ասեմ, մի քանի օր առաջ ես եւ բլոգեր Ռոման Բաղդասարյանը մի նյութ պատրաստեցինք ուրեմն Մասիսի տեխնացուների վերաբերյալ եւ հիմնականում անդրադարձա Սային Հայրապետյանին մյուս տեխնացուին եւ անմիջապես 5 րոպե հետո այլ այդ նյութը չկար։ Ես երևի 5 եմ ասում, գուցե եւ շատ եմ ասում։ Չկա, անհայտացավ այդ նյութը։
Դե հիմա նյութը չկա, ես եմ ասում։ Ինքը Արշակը անորակ ժառանգ լինելով եւ անորակ ընտանիքում մեծանալով ընտրել է անորակ ընտանիքից փեսա։ Արշակը ամեն ինչի մեջ բացի այն, որ ինքը Տիկնազորի պետն էր, ամեն ինչի մեջ թաթախված էր։ Ամեն ինչի մեջ էլ տարադրամի փոխանակման կետերի հետ էր կապ հաստատում, էլ ուներ կետեր, էլ ուներ կետերում աշխատողներ, էլ ընդեղից հարկեր, էլ բանկերի հետ էր ինքը աշխատում, մեծ գումար էր վերցնում, չգիտեմ ինչ բանկերի, տարբեր բանկերի հետ էր ինքն աշխատում։ Ուրեմն գայի վարչություններ ձեռքը վերցրել, այսինքն ընդունել, ազատել, գումարները ինքն էր այդպես նշանակում ումից ինչքան գումարը վերցնում էր, տեսնում էր էլի տեղ չկային, մեկին որ գումարը վերցրել, մի երկու ամիս հետո նրան աշխատանքից հանում էր, մի ուրիշի էր ընդունում։ Բիզնես է, ինչ որ մի հատ չեպ է գտնում էր, մի 5 րոպե ուշ է սարթնացել, էս ինչ տեղում, սենց ինչ որ բան էին գտնում, որպեսզի այն որ գումարներով գալիս էր ընդունվեր աշխատանքի, արդեն դե տեղ չկար, սթար չկար։ Այն մեկին հանում էին, էլի գումար էր տվել, այն մյուսին էր ընդունում։ Այսինքն նա կապված էր նաև զինվորական հոսպիտալների հետ, զինվորական կանազի եւ մուրացանի, այսինքն նա էր այնտեղ բժիշկների եւ բաժանմունքի պետերի հետ, հաջորդ հաղորդման անպայման կասեմ, որ բաժանմունքի պետ եւ Արեշից կոնկրետ, քանի հոգու ազատեց ծառայությունից, ազգային բանակում ծառայելու բոլորին ես կասեմ, քանի հոգու Արշակի միջնորդությամբ հենց մուրացանի հոսպիտալից ազատեցին ոչ պիտանի, որակելով ազատեցին ծառայությունից, այսինքն սրանք այս գառլախվածները ամեն ինչ արել են ալամաթելու համար այս երկիրը, ամեն ինչ, բադե Վանոն չէր ընդունի էլի, ասում եմ հայացքա, Վանո Սիրադեղյանը մի հայացքով նայել է ու ասել է Սուրո, ես իրեն չեմ վստահում, դու վստահում ես, պահին նիշտատնի, ես նիշտատնի աշխատող թող, ես իրեն չեմ վստահում, ես հրաման չեմ տա, նա պիտի ոստիկանության համակարգում չաշխատի։ Եվ այդ Սուրոյի լավությունն էր, սա Սուրոյի, ես հենց այս բառը պատահական չեմ ասում, Սուրոյի լավությունն էր, որ արեց իրան։ Հետագայում էլ կասեմ, թե ինչի եմ այս բանն ասում։ Սուրոն հիմա չկա, Սուրոն որակեցին իբր ինֆարկտ, աղջիկն էլ իբր հորը տեսավ, որ մահացավ, ինքը իրան շենքից ցած նետեց, անհեթեթ ինչ-որ բան էլի, հասկացանք աղջիկը, բոլոր աղջիկներն էլ հորը սիրում են, ինքը բավականաչափ կիրթ գրագետ, հավասարակշռված, գիտեր իր խոսքը, թեև դպրոցական էր, շատ լավ էր սովորում, գիտեր իր անելիքը, գիտեր իր ասելիքը, իր որոշելիքը, եւ նա իրեն ցած գլորողնից չէր, սա այդպես ներողություն եմ խնդրում, սա իմիջայլոց ասեմ, որովհետեւ ասում եմ բավականաչափ լավություն է, սա հին բան է, էլի, լավություն են անում, անպայման նրան արանքից հանում են, ով ինֆորմացիա ունի, արանքից հանում են, նրան գոյություն չունեն, որովհետեւ չկա մարդ, չկա պրոբլեմ, ինչի իրանք մտածեն, հա, կասի, թե չի ասի, կարող է ինչ-որ բան, ինչ-որ ժամանակ գա, որ սկսի այս բանն ասի, այն բանն ասի, կամ ինչ-որ բան կա, որ այնքան անընդհատ ինձ հիշեցնի, որ ես եմ, մի խոսքով, այդ հոսպիտալները, այդ զինվորական, այդ վայնկամատները, հոսպիտալները, չենջերը, բանկերը, գայի վարչությունը, ամեն բան վերցրել էր իրա ձեռքը, ես դա մինիմումն եմ ասում, էլ չասեմ, որ իրանց հայաթում կանգնում է մոտավորապես մի 50 մեքենա, 50-ից 80 մեքենա, 26 փողոցնա, թե 24 փողոցնա, չեմ էլ հիշում, 26 փողոցնա, 50-ից ավել, և գիտեք ոնց, ոչ մի շենքի բնակչի չեն հարցրել, դուք համաձայն եք ես ձեր շենքի տակերը ամբողջովին զբաղեցնում ենք, մենք զանիտ ենք անելու, պիտի զավթենք, ոչ մեկին, բայց համաձայնությունը տվել են, ոչ թե բնակիչներ, այլ ունի ինքը հաստատում, որ համաձայն են, ոչ մի բնակիչ էլ չի,
մի քանի շենքերի նկուղներ բոլորը պատկանում է Արշակին եւ թե ինչա կատարում դնդեղ դա չեմ կարող ասել դա ստուգվի եւ այդքան մեքենաները այդ շատ ազնիվ ճանապարհով այդ ինչ մեքենաներ ամեն մեքենան 5 կվարտիրի գին ունի հենց արեշում եթե կվարտիրը առնեն Էրեբունու տարածքում Ինչևէ եւ իրա փեսանել էս բազմատաղանդ, էս արեստավոր, էս որ մարմնավաճառների թրաֆիկինգ, մարմնավաճառությամբ զբաղվել եւ նպաստել մարմնավաճառությանը, այսինքն կլիենտին ինքներ ճարում, էս աղբերը, իրանք, այսինքն էս գործերով են զբաղված, թե ում անկողին է, ում մտցնեն, որ մեկին մտցնեն, ումից այս էլի, հասկանում եք, ես մեկին գիտեմ Էրեբունից, նա կին է Երբ որ տեսնում է, որ չի հերիքում կլիենտները, իր աղջկան ու հարսին է ուղարկում։ Հիմա սրանք են, ինչ իմանամ իրանց ընտանիքում ելում են ուղարկում, ով ինչ գին արժե։ Չգիտեմ, ամեն դեպքում կա առիթը, որպեսզի ես այսպիսի բան արտահայտեմ։ Կա։ Այս աշխատանքով, դա աշխատանք ասեմ չակերտավոր, այս գործով զբաղվողները այդ հունարն ունեն։ Որ ինչի փողն ուրիշ տան, ընտանիքի անդամի տան, կամ էլ թե չէ ինչի մենք այդ հանկես կլիենտի հետ մեզ փող են տալի եւ այլն, սա ես չեմ հասկանում, դա դրա համար ասեցի էլի մարդ, ինչ մարդ, ես չեմ կարող այդ տեսակին մարդ ասել, կամ մորից չեք, ընտանիքից չեք դուք, ձեզ ծնող չունեք, բա տղամարդն եք, մարմնավաճառությամբ կզբաղվի կամ կլիենտին ում ինչքան ով ինչքան արժե, ում փողը չտվեցին գնա, ասի բա քո հետ այսքան այս գործն արել է, այդ ամեն գործը, դա գեդինը մտնելու բան, ռոստը գեդինը մտնելու բան է։ Սա խայտառակություն էր ձեր ընտրությունը, ժողովուրդ ջան, ինչի՞ եմ այսպեսի մանրամասն ասում, որովհետև սա խայտառակություն էր եւ իր եղբայրը այդ արեստավորների Դավիթ Համբարձումյան դաշինք, ինչ դաշինք, այսինքն դաշինք պետք է մի քանի կուսակցություններ միանան իրար, դաշինք լինեն, երևի իրանց ընտանիքի անբարոյական տարբեր արհեստներով զբաղվողները դաշինք են կազմել։ Եվ եղբայրը քրեական օրենսգրքի 262-րդ հոդվածի բոլոր կետերով Այսինքն երկրորդ մասի առաջին եւ երրորդ կետերով պոռնկությամբ զբաղվելը, պոռնկության նպաստելը, թրաֆիկինգ եւ այլ թրաֆիկինգի դրա մեջ չի մտնում, այնուամենայնիվ այս բոլորը իրանց բանն է, եկամտի աղբյուրն է։ Հարգելի մասիստիներ, դուք ընտրել եք անբարոյականներին, հիմա եթե հանկարծ դատապարտվեն ձեր ընտրած թեկնածուն, ես չգիտեմ էլի, դուք արժանի եք, ինչ ասեմ, իմ ժողովուրդն եք, չեմ կարում ասեմ ինչի եք արժանի, դուք ինքներդ ասեք, դուք ինչի եք արժանի, իսկ մյուս թեկնածուն, որ այդքան փնովում էին, իրանց այդ ինչ-որ հայկանունով մի հատ ամբողջ մի հանցավոր խումբ աշխատում էր, սա են Ուրեմն Հայրապետյանի դեմ, այսինքն նրանք գիտեին, որ սա են բարոյական է, սա են հերոս է, սա են կարգին տղա է, հետևաբար հանցավոր այս խմբավորումները աշխատում էին դրական հրաշալի թեկնածուի դեմ, տարբեր ճանապարհներով ահաբեկում ընտրողին, ահաբեկում նրա խմբի անդամներին, թիմակիցներին, կուսակցության անդամներին, նրանց ովքեր կաջակցեին Սաենին, հիմա Սաենի մասին ասեմ, ինչ եմ ես այն, ես որևէ թեկնածուի մասին, իհարկե չեմ խոսել և չեմ էլ ուզենա, որ խոսեմ, ինչ եմ բայց Սաենից խոսում, ասեմ, Սաենի հետ 2016 թվականի ապրիլյան քարորիայի ժամանակ ես գտնվել եմ իր հետ, այսինքն ինքը Մասիս ջոկատի հրամանատարն էր, խոսքս մյուս թեկնածուի մասին է, ուրեմն Սաեն Հայրապետյան է, 16 թվականից իրեն գիտեմ, քարորիա պատերազմի ժամանակ, ես մի ուրիշ ջոկատով էի, ինքը Մասիս ջոկատն էր, հրամանատարը,
Այդ օրերի ընթացքում որքան որ ես մնացի Ջաբրայիլում, հետո հորադիս կարծեմ, հա։ Ուրեմն իմ էջում նկարներ կա, որտեղ ես չեմ էլ նույնիսկ մենք Facebook-յան ընկերներ չենք եղել, ես եւ Սայենը նոր եմ ընկերացել, ընդամենը մի 2 օր առաջ։ Մինչ դա ես երբ որ տեսա արդեն համացանցով, ես սկսեցի տարածել, կիսվել, որովհետև իսկապես ինքը հրաշալի անձնավորություն է, հրաշալի հայր է, լավ ընկեր է, լավ հրամանատար է։ Եվ այդ օրերի ընթացքում ես մի անգամ իրեն չտեսա, որ բոլորը հոգնում էին, հանում էին սապոգները, գիշերը թեկուս, հա, ոչ մի անգամ ես իրեն չտեսա սապոգները հանած, բաճկոնը կոճակն արձակած կամ գլխարկը հանած կամ զենքը իրանից հեռու դրված։ Ես այդպիսի բան չտեսա։ Եվ այն հարգանքը, այն սերը, որ վայելում էր Սայաթ, մենք Սայաթ ենք ասում, Սայաթ, Սայեն Հայրապետյանը, այսօր այդպիսի հրամանատարներ շատ քիչ կան։ Հետևաբար ես երբ որ տեղադրեցինք ես եւ Ռոման Բաղդասարյանը այդ նյութը, անմիջապես կարճ րոպեների ընթացքում ոչնչացրեցին, չգիտեմ ինչ արեցին համացանցից, հիմա ընտրություններն անցել է, ոչինչ։ Ես վստահ եմ, որ նոր ընտրություն ա լինելու։ Ես այդպես եմ զգում։ Ես այդպես եմ զգում եւ հիմա կտեսնենք հիմա, տես չի որ հաթաթ եմ տալի, այ կտեսնենք, չէ։ Ես այդպես կարծում եմ, որ պիտի նոր ընտրություններ լինի եւ անպայման Սայենը պիտի ընտրվի, որովհետեւ արժանի տեխնացուն նա է, հրաշալի անձնավորություն, անցած ճանապարհ ունի։ Հիմա ես դες ներկայացնեմ ով է ինքը։ Ուրեմն ծնվել է 65 թվականին, սովորել եւ ավարտել է Մարմարաշենի միջնակարգ դպրոցը 97 թվականին մասնակցել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության բարձրագույն սպայական դասընթացներին, 99 թվականին մասնակցել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության համազորային ակադեմիայի դասընթացներին, 2001-ից 2003 թվականներին սովորել է Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի համազորային ակադեմիայի հրամանատարաշտաբային դասերը եւ աշխատանքային գործունեությունը 93 թվականից զբաղվել է զինվորական գործունեությամբ, մի շարք եւ զբաղեցրել մի շարք հրամանատարական պաշտոններ։ 2003 թվականին նշանակվել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության, այսինչ զինված ուժերի մարտական պատրաստության, վարչության հրամանատարական պատրաստության բաժնի պետ։ 2004 թվականին նշանակվել է ՀՀՊՆ, այսինքն Զորամասի զինված ուժերի մարտական պատրաստության վարչության պետի տեղակալ։ 2007 թվականին ծառայողական անհրաժեշտությունից ելնելով նշանակվել է ՀՀՊՆ զինված ուժերի մարտական պատրաստվածության վարչության շտաբի պետ, վարչության պետի տեղակալ։ Պարգևատրվել է ՀՀ մարտական խաչ 2-րդ աստիճանի եւ արիության մեդալներով, Արցախի մարտական խաչ 2-րդ աստիճանի մեդալով եւ այլ գերատեսչական մեդալներով, պատվոգրերով եւ շնորհակալագրերով, կոչումով գնդապետ է։ Ամուսնացած է, ունի 4 երեխաներ։ Եվ սա իր մարտական անցած ճանապարհը եւ զինվորական որպես գնդապետ Իհարկե նա շատ լավ ծանոթ է, ծանոթ լինելով Մասիս քաղաքի եւ համայնքների խնդիրներին, զինվորականի աչքը եւ նրա գործողությունները հատկապես իր նման զինվորականը, իր նման, ասում եմ, հրաշալի, անթերի զինվորական, ռազմական գիտելիքների է տիրապետում եւ կարծում եմ այստեղ Մասիս համայնքի խոշորացված համայնքի բնակիչները մեծ կորուստ ունեն չունենալով Սայենի նման ղեկավար։ Սա իմ խոսքն է եւ նորից վստահաբար ասում եմ, որ Սայենը միևնույն է լինելու է ղեկավար, որովհետեւ ինչպես որ Արշակն է հիմա կալանավորված, այնպես էլ
կարճ ժամանակից ինչ եմ ասում վստահ եմ որ պիտի կալանավորվի Դավիթ Համբարձումյանը, որովհետև այդ բազմաթիվ շնորհակալություն բազմաթիվ ուրեմն հանցագործություններ կատարած եւ բազմաթիվ քրեական գործեր կա իր նկատմամբ հարուցած, գոնե եթե մեկով երկուսով էլ դատապարտվի, դուք մի հաստատ երկընտրություն չեք տեսնելու ձեր ընտրած ղեկավարին, մոտ մի երկու ընտրություն չեք տեսնելու։ Սա ձեր սխալն էր, հարգելի մասիստիներ, սա ձեր սխալն էր, հույս ունեմ, որ ընթացքում ձեր սխալը կզգաք, ովքեր ասենք ուժ են կիրառել կամ հոգեբանորեն ճնշել են կամ վախ են զգացել, ես չեմ կարող որոշ մասը գումար է վերցրել կամ ինչ որ մեկին խոստացել է, որ այս խնդիրը կլուծենք, իր տանենքան խնդիր ունի։ Ինքն իր անձնական կյանքում այնքան խնդիր ունի։ Ոնց կարողա ճիշտ դաստիարակված կրթություն ունեցող բարեկիրթ անձնավորությունը մարմնավաճառ կուտանկությամբ զբաղվի, էլի կներեք, ես ուրիշ բառ չեմ գտնում ասելու։ Ու դուք հույսները դրել եք բուտանկեքի վրա։ Սա էր իմ ասելիքը, իսկ հոսպիտալների, զինվորական հոսպիտալների, նրանց կապերի, թե ում հետ ինչ կապեր են հաստատում, ինչ գործողություններ են կատարում, հներից ինչ կապեր կա ամրապնդված, որ մինչև հիմա ծառայում են նախկիններին, խոստանում եմ, մոտ օրերս ես դա կներկայացնեմ։ Ձեզ խաղաղ երեկո եմ ցանկանում եւ առհասարակ ողջամտությունը կարևոր բան է, ողջամիտ եղեք, մի վախեցեք, ոչ մեկի սպառնալիքից, այն գումարն էլ, որ ձեզ տրվում է, ախր ապրանքի եք վերածվում, մենակ ինձ են, որ դուք արդեն վաճառվել եք, իսկ ապրանքը ձայն չունի, ասելիք չունի, խոսելիք չունի, պահանջելու ոչինչ չունի, վաճառված է։ Ընդհակառակ դուք արժանապատվությունն եք ձեր կորցնում, ձեր ինքնասիրությունը։ Եվ ում մոտ, այս սա է, ում մոտ խաղաղ գիշեր եմ ցանկանում, տեսություն ձեզ։